Ավետիք Իսահակյանը, վերադառնալով արտասահմանից, պարզում է, որ սիրած աղջիկը՝ Շուշանիկ Մատակյանն, ամուսնանում է, ըստ իրեն, մի անարժանի հետ։ Այդ հարսանիքին որպես աշուղ հրավիրված էր Ջիվանին՝ իր խմբով։ Այս իմանալով՝ Իսահակյանը չարանում է Ջիվանու դեմ, որ համաձայնվել է իր երգով պատվել այդ հարսանիքը։ Մի օր, երբ մտավորական էլիտան հավաքված է լինում, Իսահակյանը, տեսնելով Ջիվանուն հյուրերի շարքում, բարձրաձայն ասում է. «Էս անուսում ռամիկն ի՞նչ գործ ունի ստեղ», անտեղի վիրավորելով հայտնի աշուղին։ Այս խոսքից վիրավորված Ջիվանին չի պատասխանում վարպետին վիրավորանքով, այլ տեղում երգում է «Քանքարավոր ընկեր» երգը։ Նվեր իմ մի ծանոթին։ Քանքարավոր ընկեր, ինձ մի նախանձիր, գոյությունս գաղափարիդ վնաս չէ։ Դու քաղաքացի ես, ես գյուղական ծիլ, իմ բանջարս քու հանճարիդ վնաս չէ։ Ես խսիր եմ գործում, դու ընտիր գորգեր, իզուր ես նեղանում ինձնից, մարդ ընկեր։ Ես եզներ եմ լծել, դու նժույգ ձիեր, սայլապանս կառավարիդ վնաս չէ։ Քեզ սրտով հարգում է, պատվում Ջիվանին, դու միամիտ եղիր, գնա քու բանին։ Նա չի կարող հասնել այն աստիճանին, խեղճ բլուրս բարձր սարիդ վնաս չէ։ Գոյությունս գաղափարիդ վնաս չէ։ Դու քաղաքացի ես, ես գյուղական ծիլ, իմ բանջարս քու հանճարիդ վնաս չէ, Վնաս չէ։ Սակայն ներկաներից ոչ ոք չի իմանում, որ Ջիվանին երգը երգում է այդ պահին ստեղծագործելով։